Մենք մոլորված ենք։ Հասկանում եք, ես ձեզ պարզ բան եմ ասում, որի մասին 2020 թվականի պատերազմից հետո Հայաստանի մասին մեր պատկերացումը, որն է այնուամենայնիվ Հայաստանը որն է։ Հասկանում եք, հնարավոր չի էֆեկտիվ կառավարել, երբ որ դու չգիտես քո հիմնարկը, հազար ներողություն, այս կոպիտ, երբ որ դու չգիտես քո հիմնարկը լավ որն է։ Հնարավոր չի կառավարել այդ հիմնարկը, երբ որ դու չգիտես քո հիմնարկը որն է։ Իսկ մեր խնդիրը, բոլոր Հայաստանի բոլոր ժամանակների, բոլոր իշխանությունների մեծագույն խնդիրը եղել է այն, որ տենց էլ մեր ոչ մի իշխանություն չի իմացել լավ իր հիմնարկը որն է։ Ընդ որում տարբեր իշխանություններ չեն իմացել տարբեր չափով։ Մի իշխանություն չի իմացել այս չափով, մյուս իշխանությունը չի իմացել ավելի մեծ չափով, այն մյուս իշխանությունը չի իմացել ավելի մեծ չափով։ Հիմա իմ առաջարկը այն է, որ մենք կադրային հարցի լուծման համար գաղափարական պատրաստվածությունը, ասենք օրինակ, Մասիս ծառը, ինչի ենք մենք Մասիս ծառի բանը հանում սահմանային կնիքի վրայից։ Ընդ որում դա առաջացել է, հայտնվել է 2004 թվին, որը արտահայտում է այդ իմ ասածը, որ մի իշխանությունը մի ձևի չի իմացել իր հիմնարկը որն է, մյուս իշխանությունը երկրորդ ձևի չի իմացել, այն մյուս իշխանությունը երրորդ ձևի չի իմացել։ Որովհետև մենք ուզում ենք իմանանք մեր հիմնարկը որն է, ժողովուրդ ջան։ Մեր հիմնարկը որն է։ Պատկերացրեք, ակսելերացիոն կենտրոնը, գիտենք, այդքան է վստահ չենք, ինչքան է, որտեղ է։ Հնարավոր է կառավարել այդ, բացառված է, բացառված է, չենք կարող կառավարել։ Եվ լավագույն կադրերն էլ կշփոթվեն։ Եվ այնք չի, որ մեր կառավարությունում 30 տարվա ընթացքում չեն եղել թոփ մակարդակի պրոֆեսիոնալներ։ Բայց շատ թոփ մակարդակի պրոֆեսիոնալներ 3 ամսում դառել են ծաղրի առարկա։ Շատ հաճախ։ Ու մենք չենք էլ հասկացել, լավ, այս մարդը ոնց որ թե կրթությունը տեղը, կենսագրությունը տեղը, լեզուները գիտի, ամեն ինչ տեղը, լավ, ոնց ա լինում, որ 3 ամսվա մեջ կամ մի տարվա մեջ դառնում են ծաղրի առարկա։ Նույն պատճառով, որովհետև ինքն էլ չգիտի ինքը ինչ է անում, մենք էլ չգիտենք ինքը ինչ է անում, ոչ մեկ չգիտի ինքը ինչ է անում, ու ոչ մեկ չգիտի ոչ մեկ ինչ է անում։ Ես առաջարկում եմ, ասում եմ, եկեք կենտրոնանանք մեր միջազգայինորեն ճանաչված տարածքի վրա, մենք ինչ ենք անում։ Պետություն ենք ամրապնդում, պետություն ենք հաստատում, զարգանում ենք, հարստանում ենք և հարստացնում ենք։ Հարստանում ենք, անհատները հարստանում են և այդքանով հարստացնում են պետությանը։ Ասում եմ, եկեք մոդել դնենք, որ պետությունը պետք է ուժեղացնի անհատին, մարդուն, մարդը պետք է ուժեղացնի պետությանը։ Ոնց պիտի պետությանը անհատին, մարդուն ուժեղացնի։ Այդ հարցին ես ունեմ 3 պատասխան։ Առաջինը կրթություն, երկրորդը կրթություն, երրորդը կրթություն։ Չորրորդ, հինգերորդի մասին կարող ենք, չորրորդ, հինգերորդի մասին մտածել։ Երբ որ ես, այո, ինձ համոզմունք ես ասում եմ, հարգելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետությունում լաւ ապրող մարդկանց 80%-ի լաւ ապրելը կապված է իրանց կրթության հետ։ Դա իմ կարծիքով դա կրթության մաս է, որովհետև աշխատելը, այսինքն ռուտին ունենալը օրվա, դա կրթական հարց է, որովհետև մարդը պիտի իմանա, որ դա կարևոր բան է, դա այդ գիտական հիմնավորված բան է, չէ, որ օրվա ռուտին ունենալը կարևոր բան է, որ դու նույն ժամին ճաշում ես, նույն ժամին քնում ես, նույն ժամին արթնանում ես, պետք է այդ ժամին վազես, այդ ժամին չգիտեմ ինչ անես։ Եվ ստեղ ա, որ բոլորը, հասկանում եք, մարդը պետք է գտնի իր տեղը, բայց այդ տեղը պետք է կոմֆորտ լինի այնուամենայնիվ, պետք է իրան չշփոթեցնի։ Եվ էլի հա շարունակելով, լաւ ապրող մարդկանց 80%-ի լաւ ապրելը կապված է իրանց կրթության հետ, վատ ապրող մարդկանց 80%-ի վատ ապրելը կապված է իրանց կրթության հետ։ Ես դրան միանշանակ համոզված եմ։ Ես իմ աշխատանքի, պրակտիկ աշխատանքի արդյունքում եմ։ Ես դրա ամեն օր ես աշխատում եմ գոնե 20, 10, 20, առավոտ շուտ մի ժամ էլ շուտ եմ արթնանում, 10-20 քաղաքացու նամակ կարդամ, որովհետև ինձ հետաքրքիր է։ Ու ես մարդու տեքստից արդեն գիտեմ իր պրոբլեմը ինչ է։ Ինքը ինձ գրել է, ասենք, ենթադրենք 10 տող նամակ է գրել։ Արդեն ես տեքստից գիտեմ ինչն է, որտեղ է իր պրոբլեմը։ Եվ այդ տեքստերն են, որ ինձ բերել են այս եզրակացության։ Հետևաբար կադրը ոնց, հաջորդ խնդիրն էլ կա։ Եթե մեր դպրոցների 70%-ը ավերված վիճակում է հանրապետության, կառավարությունում կներեք լավ կադրը ինչի պիտի գա աշխատի, դուք ինչի պիտի գաք կառավարությունում աշխատեք։ Դուք կգաք կառավարությունում 200,000 դրամով կաշխատեք, եկեք, բոլորիդ հրավիրում եմ։ Ոչ մեկը չեք գա, չէ՞։ Նույնիսկ հա, տենց որ առաջարկ անեմ ձեզ կժպտաք տենց։ Ինքը կներեք, հոп, ինքը մեր քաղաքական գործունեության շատ վաղուցվա մասնակից է, շատ երկար, հա։ Իհարկե չէր գա։ Կարող է մի հատ սենց խիստ քայլ անենք ու այդ քայլին գնանք ու վերանայենք պետական ապարատի։ Հիմի դրան նախագիծը կա, ես ձեզ անկեղծ ասեմ, այդ գիտեք ինչքան է քննարկում ենք այդ որոշումը, որը մենք մեր մեջ կայացրել ենք, բայց ինչի չենք բարձրաձայնում այդ որոշման մասին։ Ասեմ ինչի չենք բարձրաձայնում, վախենում ենք։ Վախենում ենք։ Վախենում ենք, որովհետև նոր առիթ ենք տալու, որ ասենք Հայաստանի ակտիվ հանրության 97%-ը իր իմացած բոլոր հայհոյանքները ուղղի մեր հասցեին։ Վախենում ենք։ Մտածում ենք, հիմա այդ բոլոր սխեմաները կան, պատրաստ են, հիմա որոշումները կայացված են, հիմա ես հանձնարարել եմ, որ մենք հանրային կոմունիկացիա ռազմավարություն մտածենք, թե ոնց անենք, որ հայհոյանքները ճիշտ կառավարենք։ Կարող խնդիրը ինժեներներից տրվի։ Հա։ Ինժեներների հետ հանդիպել ենք, խնդիր է ձևակերպել։ Այ, էդ էլ հաջորդ բանն է, որ պաշտոնական ձևակերպումը հետևյալն է, որ պետական հատվածում աշխատանքը մրցունակ չի մասնավոր հատվածում աշխատանքի հետ։ Բոլոր լավ մասնագետները դուք գիտեք որտեղ են, ու իրանց մենք խնդրենք, աղաչենք էլ քչերը, հա, նրանք ովքեր այդ բանը գաղափարական պատրաստվածությունը երբ որ ասում էի, դա, հա, գաղափարական պատրաստվածությունը ինչ որ մի ժամանակից հետո մարդը կասի լավ, հա, օքեյ, գնամ մի երկու տարի հլը տենամ ինչքան կձգեմ աշխատեմ, կձգեմ թե չէ, մի հատ համեցեք։